Կարմիր կիրակին Սուրբարության տոնին հաջորդող հիսնորյա շրջանի կիրակիներից երրորդն է, որը մարդկության փրկության համար Քրիստոսի թափած արյունն է խորհրդանշում, նաև նրա արյամբ ծաղկած եկեղեցին։ Տարբեր վայրերի ժամանած բազմաթիվ ուխտավորներ Կարմիր կիրակիին հովանավանքում պատարագի մասնակցեցին։ Շատերն արդեն գիտեն, որ հենց այդ օրը իրենց սիրելի սրբավայրը հասնում նաև Կարմիր ավետարանը։ Կարմիր ավետարանը Երևանաբնակ Կարապետյանների տանն է պահվում։ Նրանք հոժարաբար ամեն տարի Կարմիր կիրակիին այն հովանավանք են բերում, մարդիկ համբուրում և ավետարանից զորություն են ստանում։ Սուրբ գիրքը ընտանիքը ժառանգել է Կարապետ պապից, որը Մշո Սուրբ Առաքելոզ եկեղեցում վանական է եղել։ Տիկին Ալինան պատմում է, որ Կարապետ պապն այն իր բացառիկ շնորհի համար է նվեր ստացել։ Նվիրատուի մասին որևէ տեղեկություն չկա, հիշատակարանում միայն նշված է. «Ես, Անաժան Կարապետս, ստացա այս գիրքը նվեր»։ Գաղթի տարիներին բազմաթիվ դժվարություններ է տեսել հրաշագործ Սուրբ գիրքն ու թեև տեղ-տեղ վնասված, բայց հիմնականում պահպանվել է և շարունակում է փոխանցվել Կարապետյան ընտանիքի ժառանգներին։ Շատ անհավատներ հավատքի եկան, շատերը կվկայեն դրա մասին, ես ինքս ամենուր տեսնում եմ իր հրաշքները և ինձ համար ամենակարևորը իմ տղայիս պատերազմ մասնակցություններ և ամենուր ես էլ որպես իմ պապս էր ասում, ասում է ինձ անարժանից արժանացրու, թող իմ երեխան տուն գա, փառք տիրոջը։ Երբ հասնում ես սրբություններին, հաղորդ ես դառնում նրանց և նաև սուրբ հաղորդություն ես ընդունում, այդ բոլորը կարծես մի հրաշալի ծաղկի փունջ, իրենց անուշ բույրն են տարածում հոգուդ մեջ և կենթանանում ես։ Պատարագիչ քահանան Տեր Նշան Վարդապետ Հմայակյանն էր, իր քարոզում հայր սուրբը նախ Կարմիր կիրակիի խորհուրդը մեկնեց, ապա օրհնություն հայցեց տիրոջից ամենքի համար։ Պատարագի ավարտին ընտանիքը գիրքը կրկին տուն տարավ։ Ասում են, քանի դեռ որևէ նշան չեն ստացել, շարունակելու են այն իրենց տանը պահել։ Եթե Աստված հուշի, որ այդ գիրքը պետք է լինի եկեղեցում, ուրեմն այդպես է կլինի։ Ես համոզված եմ, որ ամեն մեկի հետ գործում է Աստված, և ամեն մեկ ստանում է իր հավատքի շնորհիվ։ Ինչքան մենք կարողանանք ավելի խորը, հա, մեր հավատքը դարձնել, այնքան մեզ հեշտ կլինի ապրել և կստանանք բոլոր մեր պատասխանները։ Հովանավանքը շարունակում է գեղեցկանալ։ Տեր Արամ Քահանա Ասատրյանը, որ այստեղ սպասավորում է 2018 թվականից, հիշում է վանքի սկզբնական անբարեկարգ ու անհրապույր տեսքը և շնորհակալությունը հայտնում սրտացավ մարդկանց, որոնց ջանքերով բարեկարգվել է տարածքը, լուծվել վանքի գիշերային լուսավորության հարցը։ Հարազատ է ինձ համար եկեղեցին, որովհետև մոտ եմ բնակվում, երկրորդ բավականին բարեկարգվել է եկեղեցու շուրջը, շրջակայքը, ու դա ինձ ուրախացնում է։ 17 տարի էստեղ շինարարություն էր ուրեմն տեղի ունեցել և ուխտավորները, մարդիկ, ովքեր որ եկել էին այս վանք, քանդված էին մշտապես տեսել, հոգևորականի բացակայություն էր եղել և բոլորը այլ վանքեր էին կարծես ձգտել, մոռանալով այս վանքի մասին։ Շատ կարևոր է, որ դու մարդկանց տեղեկացնես, որ այստեղ այսպիսի սրբություն կա։ Եվ փառք Աստծո, որ դա մեզ մոտ կամաց-կամաց ստացվում է, դա հաստատվում է ուխտավորների ուրեմն ներկայությամբ, մարդկանց հոծ խմբերի հովանավանք այցելությամբ և փառք Աստծո, որ մենք մեր ցանած սերմերի պտուղները կարծես այսօր տեսնում ենք։ Հովանավանքում տարածքի բարեկարգման պարսպապատման աշխատանքները շարունակվում են։ Մերի Հովսեփյան, Մեսրոպ Ավետիսյան, եկեղեցական կյանք։